Opa! Չեք պատկերացնի, ես ոնց էի կարոտել, իմ սենյակում նստել ու ձեր հետ ինչ-որ վիդյո նկարել է։ Այսօրվա մեր թեման, մի շատ կարևոր թեմա է, որը կոչվում է ինքնավստահություն։ Այս են թեմանը, որ ես վաղուց ուզում եի ձեր հետ խոսեի, սենց նստեինք ու ակի զրուցեինք, որովհետև ինձ Instagram-ով անընդհատ թե մեկնաբանություններով, թե նամակներով հա ինչ-որ գրում եք, ինչ-որ սենց վիդեոներ նկարի, կիսվի քո փորձով, ինչ-որ խորտներ դուր եւ այլն, ու վուալյա, բայց մինչեւ վիդեոյի բուն թեմային անցնելը, ուզում եմ հատ հարցնեմ ոնց ու իրոք անկեղծ ոնց եք ձեզ գում, որովհետև այս 2020-ը շատ ահավոր տարի էր, չեմ ասում, որ ընդհանրապես լավ բաներ չեն եղել, իհարկե լավ բաներ ամեն մեկիս մոտ ինչ-որ տարբեր բաներ եղել են, բայց ընդհանուր առմամբ 2020-ը ահավոր տեն ստրեսային տարի էր, 2021-ը նա ինչ-որ տեն շատ կտրուկ տարբերվում է, բայց կարա ինչ-որ մի բան լինի, հույս կա, ուզում եմ սենց 2021-ի ոնց որ այս մնացած ամիսները ու սեզոնները գործենք ինքներս մեր վրա աշխատելու, ինքներս մեզ զարգացնելու, աճելու ու ասենց մի բան եմ նկատել իմ այս էմոցիոնալ դաշտով, ասենց ինչ որ կողմնակի բաները սկսել են իմ վրա ահավոր ազդել։ Ու այտենց իրոք իրենք շատ մեծ բաներ են։ Մեկ օրինակ վերցնենք, որ այս մեր երկրի վիճակը ասենց ոչ ստաբիլ ինքը վիճակ է, ու ինչքան էլ որ ես օրինակ ինձ փորձում եմ այդ ամիջից հեռու պահեմ, չխառնվեմ, ոչ մի չնայեմ, չմտածեմ, ես գում եմ ոնց է ինքը ասենց ենթագիտակցորեն իմ բանի հետ էմոցիոնալ դաշտի վրա ազդում։ Եկեք փորձենք այդ մեր զգացմունքները, այդ ամենը վերցնենք մի քիչ, ինչքան հնարավոր է մեր կոնտրոլի տակ ու չթողնենք, որ խանգարեն մեր ոնց որ ինքներս մեր հետ ներդաշնակ ու հանգիստ լինելուն։ Այսօրվա թեման ինքնավստահությունն է, ու որ ասում եմ ինքներս մեր վրա աշխատենք եւ այլն, ես եթե տեսել եք, սկսել եմ վիդեո շարք, այնտեղ որտեղ խոսում self care, self love եւ այլն, ինչ որ ասենց ինքներս մեզ զարգացնելու համար տարբեր ինչ որ թեմաներ են։ Այսօրվա վիդեոն էլ դրա ինչ որ մասնակազմում։ Խոսում ենք ինքնավստահությունից, կիսվել եմ այն թիպերով, ավելի կոնկրետ 3 թիպերով, որոնք որ ինձ օգնել են ու օգնում են ավելի ինքնավստահ լինել։ Եթե ինձ հարցնեք, ես, չգիտեմ, աշխարհի ամենաինքնավստահ, չգիտեմ, որ ինձ միշտ ինքնավստահ այդպես մարդ եմ, չէ, ընդհանրապես չէ։ Ուղղակի իմ դեպքում ոնց որ արդեն այն փուլին եմ հասել, որ իմո ցենց ոնց որ ֆունդամենտալ այդ կա ինքնավստահությունը, բայց ցենց լինում եմ, որ ավելի վերև ա գնում այդ գիծը իջնումա ներքև, ինչ որ մի օր ցենց, մի օր նենց, բայց ամենակարևորը, որ ես փորձում այդ բալանսը պահել։ Մի հատ ցենց բան եմ հասկացել, որ շատերը մտածում են, այդ թվում նաև ես, ես էլ եմ մտածում, որ ինքնավստահ լինել, ինքնավստահությունը այդ իծն է բան, այսինքն մարդը եթե տեսնում ենք ինքնավստահ, ինքը պրոստը տենց մարդ է, բնավորությամբ տենց մարդ է։ Բայց ինչ եմ հասկացել, ինչ հասկացել Ագնեսը, որ ինքնավստահությունը այդ սքիլը, որը որ դու կարաս ձեռք բերես, այսինքն եթե դու մտածում ես, որ դու կյանքում չես կարա լինես ինքնավստահ, որտեվ դու տենց մարդ ես, չէ, այդ սքիլը ունակությունը, որ դու կարաս ձեռք բերես։ Եթե ես կիսվեմ փորձով, ես ընդհանրապես ինքնավ ստա չեմ եղել։ Այսինքն իմ մոտ ցենց ինչ-որ տարբեր փուլերով ա եղել փոքր ժամանակ դպրոցական տարիներին, օքեյ, այտենց ինքնավստահ է եւ այլն, որտեղ ինչ-որ դպրոցի աստղն է, ամենտեղ կա ներգրաված, ցենց ամեն ինչ իմ մոտ լավ էր եւ այլն, հետո եկավ ավագ դպրոց, այնտեղ ինստիտուտի տարիներ, ուի, ու այդ ժամանակ իմ ինքնավստահությունը ցենց չիտեմ լավ վիճակում չէր, թե իմ արտաքինի հետ կապված, թե այն ինչով ես զբաղվում եմ, ինչ որ անում եմ, մի խոսքով։ Հիմա ասում եմ, այդ իմ մոտ ոնց որ ֆունդամենտալ կա ու ասենց բալանսը փորձում եմ պահել։ Ասացի, որ 3 թիպ եմ առանձնացրել ձեր համար։ Առաջին թիպը կոչվում է self affirmations։ Եվ ճիշտ ասացի, մեր մտքերը շատ-շատ ազդում են մեր գործողությունների վրա։ Այսինքն, եթե դու մի բան անընդհատ մտածես, որ տենց է, դու կսկսես քեզ տենց պահել, կսկսես ըստ դրա շարժվել, երբ որ հասկանում ենք մենք էս, մենք կարանք օգտագործենք այդ մեր օգտին, որը որ ես սկսել եմ տենց անել, կա ինչ-որ մեկը, որ 24 ժամ շաբաթի 7 օր գալու ասեմ ձեզ բալե տանի, ձեզ դուխտա, ձեզ ոգևորի եւ այլն, դուք պետք է դերը ինքներդ ձեր վրա վերցնեք։ Այս մեթոդը, որ ես օգտագործում եմ, սովորել եմ մի քանի ինֆլուենսերներից, սկսում մի քիչ տարօրինակ էր, հիմա կասեմ այդ ինչա իրենց ներկայացնում, բայց հետո արդեն ոնց որ սենց լրիվ սովորական բան է դառել, դու կանգնում ես հայլու դիմաց ու սկսում ես ձեզ ինչ-որ տեն ինքնահաստատող, ինքնախաջալերող խոսքեր ասել։ Այդ կարելի տարբեր, կախված ձեր իրավիճակից, օրինակ, չգիտեմ, դու կանգնում ես հայլու դիմաց ու ասում ես՝ ես ուժեղ եմ, ես ինքնավստահ եմ, դու այսօր ունենալու ես շատ թույն օր, ես այսօր ընտրում եմ ինձ չքննադատել։
պարտադի չէ, որ դուք հավատաք դրան։ Նորից եմ ասում, ձեր մտքերը ազդելու են ձեր գործողությունների վրա։ Ու մի բան, եթե դենց անդհատ կրկնեք, ինքներ ձեզ հենց ոգևորեք, քաջալերեք, նա որ ասում են fake it till you make it, ես այդ վիճակն եմ։ Իմ դեպքում օրինակ ոնց է եղել, ես ինչ եմ ասել, տարբեր բաներ, բայց հիմնականում ինչն է տպավորվել, իմ կյանքում մի ժամանակահատված կար, ու շատ երկար, երևի տարի, երկու տարի, որ ես մտածում եմ, որ ես այլեն ակտիվ Ագնեսը չեմ, այն դրական, պոզիտիվ, ցենս շատ էներգիայով լի։ Ես ցենս ավելի մի քիչ հանգիստ մարդ էին գարտիկով ու կարող է սկզբում այդ այդքան էլ տենց չէր, այսինքն ես ուղակի տենց մտածում եմ, բայց իրականում տենց չէր, բայց ես այնքան էի այդ մտքով ինձ ոնց որ ցենս ուղեղը սնուցել, որ ավտոմատ արդեն ես լավ լինեի, վատ լինեի, ես արդեն տենց էին զգում ու տենց էին սպահում, դե օքեյ, այսենց Ագնեսը ես, ոչ թե այսենց Ագնեսը ես, այսենց Ագնեսը ես, ու այս մեթոդի մասին, որ իմացա, ասեցի օքեյ, կարելի է փորձել։ Կանգնում էի հայլու դիմաց, սկզբում հետո հասկացա, որ այդքան էլ իմ համար չի, իմ համար մի քիչ տարօրինակ օրինակ, կարող է ձեր մոտ ավելի լավ ստացվի։ Վերցնում էի տետրս ու այնտեղ մեջը գրում էի, չգիտեմ, Ագնես, դու դրական մարդ ես, դու ունես դիքե էներգիա, դու այսօր ունենալու ես շատ թույն օր, դու մարդիկ քո հետ շփվելուց ստանում են դրական էներգիա, ու ասենց ինչ-որ մտքեր, որ ինքս ինձ սկզբում իհարկե խափելով, հետո արդեն դրան հավատալով ու տենց ինձ պահելով աշխատեց։ Իհարկե, այստեղ մի հատ բան եմ ուզում ավելացնեմ, որ պետքա չանտեսեմ այն փաստը, որ արտաքին մի քանի գործոններ էլ կային, որ նպաստում են այդ իմ վիճակին, այդ խնդիրները ուղղակի ոնց որ լուծվեցին ժամանակի ընթացքում։ Երկրորդ թիպը, որ ուզում եմ կիսվեմ, այդ եթե խոսում ենք ինքնավստահությունից, ես չեմ կարա չխոսեմ ունակությունների մասին, այսինքն այն ինչ որ ենք զբաղվում ենք, այն ինչ որ անում ենք մեր կյանքում, ի՞նչ է ինքնավստահությունը, հա, քո հավատքը, քո համոզմունքը քո ունակությունների հանդեպ, այսինքն այնտեղ մի օրինակ բնագավառում են կարող ավելի լավ լինենք ու ավելի ինքնավստահ, մյուսը մի քիչ ավելի թերանանք ու այդտեղ ավելի քիչ ինքնավստահ լինենք։ Օրինակ իմ դեպքում ես բլոգինգի հարցում ասենց մաքսիմալ ինքնավստահ եմ, որովհետեւ ասենց շատ թույն դիրապետում եմ, գիտեմ ոնց եւ այլն, գիտելիք մի խոսքով, կամ երբ օրինակ չգիտեմ խոսքը գնում ռուսերեն խոսելու մասին, ես այդտեղ ասենց այդքան ինքնավստահ չեմ, որովհետեւ ունեմ ինչ-որ կոմպլեքսներ, ակցենտի հետ կապված կամ ինչ որ ոչ շատ բարապաշար ունեմ եւ այլն, այսինքն այդտեղ թերանում եմ ու այդտեղ ավելի քիչ ինքնավստահ եմ, որովհետեւ նորմալ է։ Ինչա պետք անել, վերցրեք ինչ որ բնագավառ թեմա, որտեղ որ ոնց որ ավելի շատ գիտելիք կարակ ունենաք, թերանում եք կամ ավելին կարականեք ու սկսեք աշխատել ոնց որ ձեր վրա, հավատացեք, եթե դուք արդեն ոնց որ ձեր մոտ ավելի լավ ստացվի այդ, դուք ձեզ ավելի եք վստահելու այդ թեմայի շուրջ ու ավելի ինքնավստահ եք լինելու։ Մյուս կարևոր թիպը, որ ուզեմ ասեմ, այդ շատ կարևոր է ու շատերի համար էստենց դե լավ, դե ինչա բան, բայց ասեմ, պետք է նշել փոքրիկ հաղթանակները, փոքրիկ ձեր հաջողությունները։ Մենք շատ ենք կենտրոնանում մեր ցախողումների, էստենց վատի, նեգատիվի վրա, ինչ որ վատ է ստացվում, այնքան ենք էստենց մեր ուշադրությունը կենտրոնացնում էստենց բաների վրա, որոնք լավ է սկսում ենք չնկատել։ Հիմնականում գիտեք ոնց է լինում, մեր առաջ մի հատ դնում ենք շատ մեծ նպատակ ու միտքը ցալինում, մինչև այդ չլինի, ես ոնց որ երջանիկ չեմ լինի, մինչև այդ չլինի, ես ինձ ուրախ չեմ զգա, լավ չեմ զգա, այդ ընթացքում լիքը լավ բաներ ա լինում, որոնք որ մենք չենք նկատում, որովհետև մեր ուշադրությունը մենակ այն մեծ նպատակի վրա է, բայց պետք է հասկանալ, որ եթե չլինեն արանքում ընկած այդ փոքրիկ հաջողությունները, փոքրիկ հաղթանակները, դու երբեք չես ունենա այդ քո մեծ նպատակը, դրան չես հասնի։ Երբ նայում են կողքից լիքը մարդիկ, ովքեր որ մեծ հաջողություններ են հասել, իրանք այդ հաջողություններին հասել են այդ փոքրիկ հաղթանակները ունենալով, փոքր քայլեր անելով դեպի ճիշտ ուղղություն։ Երբ որ դուք սկսում եք նկատել այդ փոքրիկ հաղթանակ ու տոնել դրանք, տոնել ասելով չգիտեմ, կարող է ձեր ընկերոջ հետ կիսվեք, ինչ-որ մեկին պատմեք, կամ ինքներդ ուղղակի ձեզ ասեք ապրես, կարա ինչ-որ տարբեր ձև այդ տոնելը լինի, էլի չեմ ասում գնա փարթի անեք եւ այլն։ Նորից եմ ասում, մենք այնքան ենք կենտրոնանում այդ նեգատիվի, ֆեյլերի վրա, որ լավը չենք նկատում, իսկ եթե սկսենք այդ փոքրիկ մեր հաջողությունները, այն բաները, որ մենք անում ենք, մեր մոտ լավ է ստացվում, տոնել դրանք, նկատել, մեզ մոտ առաջանալու է երջանկության զգացողություններ, մենք մեզ ավելի լավ ենք զգալու։ Այս վիդեո նկարելուց առաջ ես նայում եմ ինտերնետ, մի հատ ֆորում կար, մեկը հարցրել էր ոնց որ ձեր համար ինչն է այդ
փոքրիկ հաղթանակներից ինչ որ օրինակներ բերեք։ Մեկը գրել էր, որ 5 րոպեում սուդոկու ալու ձեր, մեկը գրել էր, որ չգիտեմ, այսօր առաջին անգամ ելակով տորթ է պատրաստում, իմ մոտ դեռ շատ թույն ստացվեց։ Այդ հաղթանակն ասելով չեմ ասում, ես ինչ մեծ բան, ինչ որ այդ փոքր բաներ, որ ձեր մոտ ստացվում են։ Իմ դեպքում, գիտեք, օրինակ ինչներ, երբ որ Ջերմի ոնց որ այդ իմ օնլայն խանութն էի ուզում բացել, իմ մոտ այդ մեծ նպատակն էր, որ Ջերմը լինի ու տենց ամեն ինչ թույն լինի, վաճառք եւ այլն, ու ընթացքում լիքը տենց փոքր բաներ կան, որ ես տենց երբ որ անում եմ, համար տենց էլ պետքա լիներ, ընդհանրապես չէ էլ գնահատում, որ ստացվում էր կամ անում էի այդ։ Վերցնենք, օրինակ, երբ որ օրինակ Ջերմի լոգոն սարքեցինք, Ջերմի անունը ընտրեցինք, կամ երբ օրինակ Ջերմի այդ դոմեն առա, այ տենց փոքր բաները, մինչև այդ քո մեծ նպատակ հասնելը, կամ չգիտեմ, օրվա ընթացքում կարի չոր նպատակի հասնելու համար էլ չլինի, ոնց էր այդ օրինակ տորթը սարքելը, իրա մոտ լավ էր ստացվել ու այդ փոքր հաղթանակ էր։ Փոքր բաները շատ կարևոր են մեր կյանքում ու պետք է դրանք նկատել ու տոնել։ Այս երեք կարևոր թիպերն են, որ ես ուզում եի ձեր հետ կիսվեի, հուսով ինչ-որ չափով կօգնեն ձեզ, եթե ինչ-որ թիպեր կամ որ ձեզ են օգնում ինքնավստահ ավելի լինել, մեկնաբացությունների դարձնում եկեք կիսվենք ու սենց մեկս մյուսին օգնենք խորհուրդներով։ Ձեր հետ է ես, Ագնեսը, հաջողություն։